Տագդիրը փոխարինել գիշերանոթով, սա բարդ, բայց պարտադիր շրջան է յուրաքանչյուր մոր և մանկան կյանքում։ Թվում է, թե սա հասարակ հմտություն է, բայց երբ որ մենք երեխային կոպիտ ձևով ենք սովորեցնում գիշերանոթից օգտվել, օրինակ նրան երբեմն կարող են ամաչացնել, եթե նա տակն է միզում կամ կեղտոտում եւ այլն, սա կարող է նրա բնավորության վրա շատ բացական ազդեցություն ունենալ, զարմանալի է, բայց երեխան կարող է դառնալ ժլատ, պեդանտ, հետագայում դժվար հարաբերությունների մեջ մտնի հասակակիցների հետ եւ այլն։ Այս պատճառով զուգարանային վարժանքը պետք է սկսել այն ժամանակ, երբ երեխան արդեն կարող է ինքնուրույն օգտվել զուգարանից, այսինքն ինքը կարող է կառավարել իր միզապարկի եւ հետացքի սեղմանները, որպեսի եւ կարող է գնալ նստել գիշերանոթին, հանել շորերը, հետո հագնել շորերը։ Երեխային պետք է սովորեցնել գիշերանոթից օգտվել 1.5 տարեկանից։ Այդ շրջանն առանց սթրեսի անցկացնելու համար հարկավոր է ժամանակ եւ համբերատարություն։ Շատ ցանկալի է, որ այս պրոցեսը լինի խաղի նման եւ երեխայի համար հաճելի լինի։ Օրինակ կարող եք գնել այնպիսի գիշերանոթ, որ երեխան ինքը ընտրի, ինչ գույնի է ուզում, ինչ ձևի է ուզում։ Հիմա կան շատ գիշերանոթներ, որոնք նույնիսկ երգում են, երբ երեխան միզում կամ կեղտոտում է, եւ երեխային դա իհարկե շատ դուր է գալի։ Հեշտությամբ սովորում են գիշերանոթից օգտվել, երբ որ տեսնում են այլ երեխաների կամ ինչու՞ չէ նույնիսկ նրանց ծնողներին, որոնք զուգարանից օգտվելիս։ Երեխաների մեծ ամասնությունը սովորում է զուգարանից օգտվել արդեն 1.5-ից 3 տարեկանի ընթացքում։ Եթե 3 տարեկանում երեխան դեռ չի հաղթահարել այս անցումային փուլը, անհրաժեշտ է խորհրդակցել մանկաբույժի հետ։ Այս պարագայում խնդիրը կարող է լինել ոչ միայն հոգեբանական, այլև ֆիզիոլոգիական։